Երկու տասնամյակից ավելի է Գյումրին, նշում է Գյումրոր տոնակատարությունը, այս տարին ևս բացառություն չեղավ։ Օրը հագեցած էր, տրամադրությունը բարձր, համայնքային բերքահավաքից մինչև տոնավաճառ երկու պար թեժ ու խենթ էներգիայով էր լցված Գյումրու Աբովյան փողոցը, բոլորի սրտի ցանկությունը մեկն է, որ Գյումրին օրեցօր ծաղկի։ Բոլորս միասին այսօր միահամուռ ասում ենք տոնը շնորհավոր Գյումրի։ Եվ այսպիսի տոնախմբությունները, սրանք այսպես պատահական չեն լինում, սա ապացույցն է մեր սիրո, մեր հարգանքի, մեր մեծարման, մեր քաղաքի մեծարման տոնն է այսօր։ Շնորհավորում եմ քաղաքի տոնը, մաղթում եմ բոլորիս հաջողություններ, ուրախ եմ, որ կազմակերպվել են այսպիսի գեղեցիկ միջոցառում, քաղաքից ցանկանում եմ բուրըն վերելքներ, որպեսզի բոլորս կարողանանք ստեղծագործենք և լցնենք մեր քաղաքը այսպիսի ուրախությամբ։ Այսօր Գյումրու օրն է, շնորհավորում եմ Գյումրու օրը, մենք բոլորս աշխատում ենք քաղաքի համար, որպեսզի նա բարելավի, ունենանք մաքուր, պարզ ու սիրուն Գյումրի, ինչպես որ նա միշտ կա ու կմնա մեր համար։ Կմաղթեմ ընտանը մեր ժողովրդին համբերություն, այս ընտասքին ու խաղաղություն, փորձենք համբերատարորեն հաղթահարել այս բոլոր տեսակի փորձություններն ու վերջնականապես մեր քաղաքի գույները ամբողջությամբ կորցրած գույները տեղը բերենք։ Ես կշնորհավորեմ մեր Գյումրի քաղաքը և կփափակեմ շատ սպիրկահայեր, որպեսզի տեղափոխվին այստեղ, որովհետև շատ զարգացող քաղաք է և ծաղկող քաղաք է, և եկեք մաս կազմենք այս ընթացքում։ Գյումրու տոնակատարությունների մեկնարկը տրվեց բերքահավաքով, բարձր տրամադրությամբ և մշակութային հագեցած միջոցառումներով տոնը շարունակվեց Աբովյան փողոցում։ Արհեստի ու արվեստի տոնավաճառ, ամեն ժամանակի քաղաք լուսանկարչական ցուցահանդես, տեղի բարային խմբերի ելույթներ, համայնքային իշխանության ներկայացուցիչները շրջեցին տարածքում, զրուցեցին տեղի արտադրողների հետ, հետևեցին միջոցառման այդ հատվածի ընթացքին։ Արդեն տարի մենք զգում ենք այդ փոփոխությունը, որ մարդկանց մոտ տրամադրությունն է փոխվում։ Մենք էլ մեր հերթին ամեն ինչ անում ենք, որ այդ լավ դրական տրամադրությունը փոխանցենք մեր քաղաքի բնակչությանը, նաև հյուրերին, որ կան այստեղ ուրախանան, իսկաթափվեն ջերմ ընդունելությունից, զարմանան ու կնան պատմեն, թե Գյումրին ինչպիսի քաղաք է։ Տաղանդավոր մարդկանց քաղաք է, հյուրընկալ քաղաք է, բոլոր առումներով մենք, որ ասում ենք չեմպիոն ենք, պիտի լինենք չեմպիոն, այդ իդղոսը պիտի բարձրացնենք և աշխարհին ցույց տանք, թե Գյումրին ինչպիսի քաղաք է, ինչպիսի մարդիկ է տվել ու հլը պետք է տա։ Շնորհավոր իմ սրտի քաղաք Գյումրի։ Նշենք, որ տոնական օրվա միջոցառումները կազմակերպել էր Գյումրու համայնքապետարանի մշակույթի և երիտասարդության հարցերի կոմիտեը։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքը ժպտալու շատ առիթներ ունենա, որ բոլորը սիրեն այս քաղաքը, որովհետև նա դրան արժանի է, և ուզում եմ, որ նվիրում լինի բոլորի մոտ այս քաղաքի նկատմամբ, և դա չլինի խոսքերով, լինի գործով, որովհետև հիմա ավելի քան մենք պարտավոր ենք ուղակի նվիրումով և սիրով շենացնել այս քաղաքը, ավելի շենացնել, նպաստել նրա զարգացմանը և փոխադարձել այն սերը, որով Գյումրին գրկում է բոլորին։ Երաշտական թեժակորդով եզրափակվեց քաղաքի օր տոնակատարությունը։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։